Քեմիշում։ Այս էլ ռուս դերասան է։ Ճանոթ չեմ։ Այ, գիտեի, բայց չեմ հիշում լավ։ Անցավ։ Քեմիշում։ Դերասան է, հա։ Ռուս դերասան, քաղաքական գործիչ է, բայց չի դա։ Չեմ ճանաչում։ Չգիտեմ։ Ֆուտբոլ։ Չեմ ճանաչում։ Սկանչալսա недавно։ Ռուսկի ակտёр։ Չեմ հիշում։ Էսով, այս էլ չգիտեմ։ Չգիտեմ։ Չէ, չգիտեմ։ Աբդուլով։ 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 Մեր Աբդուլովը։ Աբդուլով։ Աբդուլով Ալեքսանդր։ Աբդուլով։ Ալեքսանդր Աբդուլով։ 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 Ալեքսանդր Աբդուլով։ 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 Ալեքսանդր Աբդուլով։ Աբդուլով, նա։ Դերասան։ Անուն էլի չեմ հիշում։ Դա չէ։ Էս էլ ինչ որ դերասան է։ Այս այն դերասանը, որ դու այնօր ասմիր։ Մոռացել եմ, իրան էլ չեմ հիշում։ Դերասան։ Էլի դերասան։ Սայլա դերասան։ Մտքիցս թռելա։ Դերասան չգիտեմ։ Չեմ ճանաչում։ Չլավեք Զաբարտոմ ֆիլմում է խաղում ինքը, ինքն ու իր կին ամուսիններ են։ Դերասան երևի չեմ ճանաչում։ Ամերիկացի դերասան։ Ամերիկյան դերասան։ Այ, չգիտեմ։ Ամերիկանցի ակտոր։ Ինքը ռուս։ Ռուսա։ Չգիտեմ։ Ես չեմ հիշում։ Օհ, դերասանը, բայց չեմ կարող հիշել։ Քաղաքական գործիչ է երևի։ Չգիտեմ։ Չգիտեմ, չեմ հիշում։ Չգիտեմ ով է։ Գոլիվուդսկի ակտորը։ Դա ամերիկանցի արտիստ։ Էս է ամերիկացի դերասանն է։ Ոնց էր անունը։ Էլի ամերիկյան դերասան է, բայց չեմ ճանաչում։ Էդ ամերիկանցի ակտոր։ Քուրտ Ռասել։ Քուրտ Ռասել։ Քուրտ Ռասել։ Ինչի մացա։ Էլի կոմեդի կլաբի Ալուշ Սպոտ։ Կոմեդի կլաբից Գարիկ։ Չէ։ Ոչ, Գարիկ։ Սահելա կոմեդի կլաբից չեմ հիշում անունը։ Երկիչ է, ռուսական երկիչ, բայց անունը չգիտեմ։ Չէ, չեմ հիշում։ Այ, անունը չեմ հիշում։ Սա էլ ինչ որ հումորիստ է, ռուս։ Չեմ հիշում անունը։ Կոմեդի կլաբից էր էլի, բայց չեմ հիշում անունը։ Չեմ։ Այս Խարլամովը չի, չէ, չէ։ Չեմ ճանաչում։ Իրան էլ չեմ հիշում։ Այ, նայուն կա ռուսկի ակտոր, այ, Պավել Վոլյան։ Պավել Վոլյա։ Պավել Վոլյա։ Պավել Վոլյա։ Պավել Վոլյա։ Պավել Վոլյա։ Պավել Վոլյան։ Պավել Վոլյա։ Պավել Վոլյա, դա։ Պավել Վոլյա։ Այսա Պավել Վոլյա։ Պավել Վոլյա։ Այ, Պավել Վոլյան։ Պավել Վոլյա։ Պավել Վոլյա։ Պավել Վոլյա։ Պավել Վոլյա։ Պավել Վոլյա։ Պավել Վոլյա։ Օ, Պավել Վոլյա։ Ֆուտբոլիստ աչա։ Միշտ ման։ Ոչ մեկին էլ չի մացա փաստորեն։ Ֆուտբոլիստ։ Ֆուտբոլիստ։ Չգիտեմ։ Ֆուտբոլիստ եմ։ Էլի ֆուտբոլիստ չեմ ճանաչում։ Չգիտեմ։ Ֆուտբոլիստ։ Ֆուտբոլ չգիտեմ։ Ֆուտբոլիստ չեմ ճանաչում։ Ֆուտբոլիստ։ Չգիտեմ։ Не, ֆուտբոլիստ, но не знаю кто. Чем ещё манна? Չգիտեմ։ Это тоже футболист, не знаю как зовут. Չնայան։ Ֆուտբոլիստը բայց չգիտեմ։ Ֆուտբոլիստ։ Չէ, ես հաստատ սպորտիստ չգիտեմ։ Սպորտուգալի, наверное, или с Испании кто-нибудь. Սալա ֆուտբոլիստ, բայց չեմ ճանաչում էլի։ Պեսո բանա։ Ֆերնանդո Տորես։ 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 Ֆերնանդո Տորես։ Ֆերնանդո Տորես։ Տորեսը։ Տորես։ Տորես Ֆերնանդո։ Տորես։ Այդ է Տորես։ Ա, Տորեսնա։ Տորես։ Ընկինը որ միշտ Տորոսովա ոնց էր անունը իրապես հայկական անուն էր ոնց հետաքրքիր հա էսի ազգագրական երկիչ պատմաբան ա ինչա չգիտեմ ճանոթ չեմ չգիտեմ ասեն հայ տարազով կիննա մուրացան որ մանական ազգային տարազները սենց հիշում եմ բայց իր անունը չգիտեմ չգիտեմ ժողովրդական թեմաների շուրջ հաղորդում ա ինչ որ վարում հայ երկչուհի միշտ տարազներով ոն միշտ Чикитам. Это я точно не знаю. Ой, Сирон Чикитам. Я знаю её. Я её знаю. Я всё Чикитам, бац. Имя не помню. Да, имя не скажу. Чикитам, бац. Чем гадал? Зартери Хегинак, чё? Люсик. Чикитам. Չգիտեմ։ Հա, չէ, չեմ ասի անուն ազգային 100% չգիտեմ։ Ճանաթաբաշ չեմ հիշում։ Наверное, стыдно должно быть, но не знаю. Армянская, наверное, певица, да? Чикитам. Անունը չեմ հիշում։ Լուսիկ
կոշեցի, կագուլեցի։ Լուսիկ ագուլեցի։ Լուսիկ ագունց։ Ագուլեցի լուսիկ։ Ագուլեցի։ Ագուլեցի։ Լուսիկ ագուցի։ Լուսիկ ագուլեցին է։ Լուսիկ ագուլեցի։ Լուսիկ ագուլեցի։ Լուսիկ ագուլեցի։ Ագուլեցի։ Ամերիկացի դերասան, սցենարիստ և պրոդյուսեր, ով հանդիսատեսին հայտնի է 1980-90-ական թվականների մարտաֆիլմերից և ֆանտաստիկ ֆիլմերից։ Նրան մեծ հաջողություն բերեցին նաև կատակերգական ֆիլմերն ու մելոդրամները, բայց հանդիսատեսը առավել գնահատեց մարտաֆիլմերը այս դերասանի գլխավոր դերակատարմամբ՝ Կուրտ Ռասել, դերասան, ով 10 տարեկանից խաղում է դերեր կինոյում, սակայն մանկուց երազում էր զբաղվել բեյսբոլով։ Բայց ճակատագիրը նրա համար բոլորովին այլ ուղի էր նախապատրաստել։ Նա կերտեց բազմաթիվ դերեր տարբեր ժանրերում և բավական սիրվեց հանդիսատեսի կողմից, բայց Հայաստանում, համենայն դեպս հարցվածների շրջանում, նրան քչերն էին ճանաչում։ Կուրտ Ռասել 11%։ And I never feel out of place. And you're still probably working. Այս կինը իսկական մարմնավորումն է Առաքինի հայ կնոջ։ Նրա երբեք չէ շփոթի ոչ ոքի հետ։ Հայկական գեղեցիկ տարազը ավելի է ընդգծում նրա հայկական արտաքինն ու կանացի կերպարը։ Լուսիկ Ագուլեցի, կին, ով իսկապես ապրում է հին հայկական ամանույթների համաձայն։ Նա ունի մեծ ընտանիք, զավակներ, թոռներ ու ծոռներ, և բոլորն էլ նույն հարկի տակ։ Նա ապացուցում է մարդկանց, որ կարելի է ապրել 21-րդ դարում, մնալով հայ և պահպանելով ազգային ամանույթները։ Շատ զարմանալի է, որ հարցվածների շրջանում նրան քչեր ճանաչեցին։ Լուսիկ Ագուլեցին մեր հիթ շքերթի 4-րդ հորիզոնականում է։ Լուսիկ Ագուլեցի 27%։ Մանկությունը իհարկե շատ գեղեցիկ են անցել, մենք ես ապրում էի և Ագուլիսում, և Ազայում, և Ագուլիսը տվեց այն մշակույթը, որին ես շատ սիրել եմ, և Ազան տվեց իր մշակույթը, որին ես շատ սիրել եմ։ Գյուղերը ընդամենը կես ժամվա տարբերություն էին, բայց իրենց մշակույթով շատ տարբեր էին, բայց շատ հայեցի։ Իսպանացի ֆուտբոլիստ, լոնդոնյան Չելսի և Իսպանիայի ավակականի հարձակվող, հենց Տորեսն էր, որ 2008 թվականին Եվրոպայի առաջնությունում խփեց հաղթական գոլը, իսկ 2012 թվականի Եվրոպայի առաջնությունում նա կատարեց դուբլ և օգնեց Իսպանիային հաղթել Իռլանդիային 4-0 հաշվով։ Նույն չեմպիոնատի եզրափակիչում ևս Տորեսն աչքի ընկավ, նա 84 րոպեին գրավեց հակառակորդի դարպասը, դառնալով լավագույն ռմբարկու և արժանացավ ոսկե մարզակոշիկ մրցանակի։ 2013 թվականին կոնֆեդերացիաների գավաթում ևս Ֆերնանդո Տորեսն արժանացավ նույն մրցանակին։ Ֆերնանդո Տորես 31%։ Wake a sun ray hits your face, smeared makeup as we lay in the wake of destruction. Shh. Hush, baby, speak softly. Tell me you're awfully sorry that you pushed me into the coffee table last night so I can push you off me. Torres, try and touch me so I can scream at things. Torres, run out the camera and follow you like a lost puppy. Torres, run out the camera. Կինոյի և թատրոնի ռուս դերասան, կինոռեժիսոր, ՌՍՖՍՀ ժողովրդական և վաստակավոր արտիստ։ Այս դերասանը լայն ճանաչում ստացավ Մարկ Զախարովի «Սովորական հրաշք» ֆիլմում իր դերակատարմամբ։ Այնուհետև նա նկարահանվեց «Սիրելիներից մի բաժանվեք» ֆիլմում, որը ևս մեծ ճանաչում բերեց դերասանին։ Դե իհարկե խոսքը Ալեքսանդր Աբդուլովի մասին է, ով ռուսական կինոյի և թատրոնի ամենասիրված դերասաններից մեկն է։ Աբդուլովի համար շատ մեծ ճանաչություն ունեցան Մարկ Զախարովի ֆիլմերը, որոնք էլ դերասանի համար հարթեցին այն ուղին, որով նա առաջնորդվում է մինչ օրս։ Աբդուլովն այսօր մեր հիթ շքերթի 2-րդ հորիզոնականում է։ Ալեքսանդր Աբդուլով 49%։ Его называли принцем советского кино, баловнем судьбы, самым обаятельным и привлекательным. Надь, ты куда? Александр Абдулов стремительно ворвался в кино, как его герой из знаменитого фильма Марка Захарова «Обыкновенное чудо», и тут же стал секс-символом на долгие годы. Ռուս դերասան, շոումեն, երգիչ, ուրախների և հնարամիտների ակումբի անդամ, ինչպես ինքներն են բնորոշում, գլամուրային սրիկա, Պավել Վոլյա,
սուր միտք, համարձակ մտածելակերպ և հումոր։ Ահա այն ամենը, ինչը երիտասարդ դերասանին մեզ ճանաչում ու համբավերեցին։ Երբ Վոլյան բեմ է բարձրանում, բոլորը մի պահ լռում են, քանի որ գիտեն, որ լսելու են ողջ ճշմարտությունը թե իրենց, թե կյանքի և թե շրջապատող ամեն ինչի մասին։ Եվ այդ ամենը համեմված հումորով ու երաժշտությամբ։ Պավել Վոլյան սիրված է նաև Հայաստանում։ Այսօր նա գլխավորում է մեր հնգյակը։ Պավել Վոլյա, 51%։ Ненавижу поезда. Если сразу зашел, уснул, то да. А если не хочется, и что-то типа одиночества, и вроде много лавы, купил себе СВ, но сигарета, тамбур и мысли в твоей голове. В твоей голове. В твоей голове.